Շնորհակալություն։ Նախ ուզում եմ ապօրինի կարմիր գծերի թանկացման քավոր, չբարեփոխված տրանսպորտի թանկացման քավոր Սուրեն Գրիգորյանին շնորհավորում եմ ձեր ծնունդը, առողջ եղեք, որ հնարավորություն ունենաք այս ապօրինությունների համար պատասխան տալու։ Հիմա պարոն Ավինյան, կապված կանգառասրահների հետ ձեզ ասեմ, որ Տիկին Անետա Բաբայանը դեռ 23 թվականին ներկայացնում էր, որ Երևան քաղաքը 600-ից ավել կանգառասրահի կարիք ունի, եւ այս պարագայում ուրախանալ, որ 50-ից ավել կանգառասրահ կառուցել են, առնվազն, չգիտեմ, տրագիկոմեդիա է, էլի էս, այսինքն դուք խոսք եք տվել 5 տարվա մեջ բարեփոխել, շուրջ 10%-ը չեկար, եթե թվերը ճիշտ եք ասում, որ 50-ից ավել արել եք, իհարկե։ Իմ հարցը տամ, պարոն Ավինյան, հայգերները որ թվականից են արտադրության մեջ եւ նոր ձեր խոսքի մեջ նշեցիք, որ շուտով դրանք կփոխարինվեն։ Շուտովը երբ է, խնդրում եմ կասեք, շնորհակալություն։ Շուտովը այն ժամանակը, երբ որ գնումներով մենք կունենանք նոր ավտոբուսների հաղթող եւ կֆինանսավորենք, ինչպես դա արել ենք գրեթե ամեն տարի, պարոն Մանուկյան, գրեթե ամեն տարի Երևանի քաղաքապետարանը նոր ավտոբուսներ է գնել, նոր տրոլեյբուսներ է գնել, փոխարինել է նախկին մասնավոր գծերում գործող այն սև ծուխ թողող Hyundai-ները, փոխարինել է նախկին գազելները, փոխարինել է նախկին տրոլեյբուսները 80-ական, 70-ականների արտադրության, հենց այդ նույն շուտովից, պարոն Մանուկյան, ոնց որ մնացած բոլոր ավտոբուսներն ու տրոլեյբուսներն ենք փոխարինել ու ամեն տարի, արձագանք։ Կարծում եմ շուտովի ընկալման հետ կապված խնդիր կա, որովհետև բյուջեի միջնաժամկետ ծախսերը, երբ որ բերում ներկայացնում եք դուք, նշված է, որ 26-ից 28 թվականները միջնաժամկետ բյուջեի ծախսերով ոչ մի ավտոբուս պլանավորված չէր։ Այդ որ ասում եք շուտով, դուք խոսք եք տվել նույն ձևով մանկապարտեզները, որ 25 թվականին բոլորը վերանորոգված կլինեն ձեր քարոզարշավի ժամանակ, ու դա չի եղել։ Հայգեր ավտոբուսները հարցնում են, որ թվականից է, որովհետև իրենք իրենց բարոյական շահագործումից դուրս են եկել, չեք համարձակվում պատասխանել։ Այդ ծուխը, որ ասում եք, հենց հիմա կարող եմ նիստից հետո, եթե համարձակություն կունենաք, միասին դուրս գանք, գնանք կանգնենք մի հատ Հայգեր ավտոբուսի կողքը ու սև ծուխը կնկատեք դուք։ Ուրիշ ոչինչ ձեզ չասեմ։ Նենց որ մի բանը, որ ասում եք, ասեք այն մարդուն, ով որ փողոց դուրս չի գալիս, այդ խնդիրներով չի զբաղվում։ Ձեր քաղաքապետարանի աշխատողներին ասեք, որ ամեն ինչ լավ է, իսկ հանրային տրանսպորտը դեռևս բարեփոխված չէ։ Ու ասեք, Հայգերը որ թվականից է շահագործվում մեկ, ամենակարևոր, ու բացատրեք, որ միջնաժամկետ ծախսերով դուք չեք ներառել։ Հիմա ոնց եք ասում, որ կհայտարարվի, շուտով ընկալվում է 1 տարի, 2 տարի, շուտովը չի ընկալվում 5 կամ 10 տարի։